Ուրեմն մտքի մաքրության մենք կարող ենք հասնել Սուրբ գրքի իմացությամբ։ Տեսեք, ինչ նրբորեն Սատանան եկավ Քրիստոսին ուզեց փորձել, ուզեց խաբել։ Սովացես, քարը հաց դարձուկ էր։ Բայց Քրիստոս ասեց, ես կամավորապես եմ սովածացել, քաղցել, և ես գիտեմ ինչի համար եմ քաղցել, և միայն հացով չէ, որ մարդը կերակրվում է։ Դես առաջի տեսանկյունից Սուրբ գրքով խոսած, բայց Քրիստոս Սուրբ գրքով պատասխանեց, ցույց տվեց աշխարհի բոլոր թագավորությունները և ասաց, «Այս բոլորը քեզ կտամ»։ Ասաց, «Ինչպես չի, ես դա թագավոր եմ, ինձ ինչ ծա պետք աշխարհի վրա թագավորել»։ Ետիս անցած Սատանը, «Քեզ գցի, փորձիր Տիրոջը, հրեշտակներին ասել են, քեզ կպահեն»։ Ասաց, «Քո Տեր Աստծուն չպետք փորձես, ամեն տեղ չէ, որ դու պետք քեզ ուժեղ ցույց տաս»։ Չէ, դեղ է կա, Քրիստոս ասում է, «Փախեք, ես քաղաքից փախցնում եմ, մյուսը փախեք, եմ մյուսը փախեք»։ Այսինքն, այս բոլորը ինչ էր նշանակում, որ Տերը շատ լավ էր տիրապետում Սուրբ գրքին, և ինքը գիտեր չարին ինչ պատասխան տա, և տալիս էր ու ջախջախում։ Հիմա այս Քրիստոսի փորձությունն անապատում ամեն վարկյան մեր մտքում է կատարվում։ Չարը անընդհատ, անընդհատ, դե քրիստոնյանին Քրիստոբար պետք է խափի, չէ՞, ուրիշներին ուրիշ ձևով խափում։ Նրանց ավելի հեշտ է խափելը, որտեղ նրանք արդեն խափված են, իրանց հետաքրքրության սահմաններ ուրիշ են, մերը ուրիշ է։ Մեզ էլ ուրիշ ձևով է խափում, օրինակ պիղծ խորհուրդ է բերում, «Դու քրիստոնյա լինելով ես ինչ մտածեցիր»։ Բանամ, ես չեմ մտածում, քո միտքն է, քո շառը քո հետ եկալ կնա, հասկացա՞ք։ Այսինքն, մենք պետք է իմաստուն լինենք, եթե ուզում ենք մեր միտքը մաքուր լինի, նախ կրթված ու դաստիարակված պետք է լինենք Սուրբ գրքով, իմանանք ամեն չար խորհրդին ինչպիսի պատասխան տալ, իմանանք ընդհանրապես չխոսել մտքի մեջ, չմտնել երկխոսության մեջ չարի հետ, ամենամեծ ապահովությունը սա է, չմտնել երկխոսության չարի հետ, բայց երբեմն մենք, քանի որ երկար ենք մտնում երկխոսության չարի մեջ, ոնց որ մի հատ պետք է պատասխան տաս, մի հատ սենց իմաստուն կտրուկ պատասխան ես տալու, բերան փակում ես մտքիդ, աղբյուր էլի, փակում ես ու վերջ։ Այսինքն, այդ մտքի մաքրությունը դա լուրջ արվեստ է։ Անապատական հայրերը երկար տարիների ճգնությունների աղոթքի ես իմաստության արդյունքում էին հասնում մտքի մաքրության։ Թթույաթանչյուր ամեն մարդու խելքի բան չի այս մտքի մաքրությանը հասնելը։ Միջոցները ասում ենք, բայց պետք է մարդը գործադրի դրանք, ամեն ինչ իմանա, որ կարողն է հասնել մտքի մաքրության, բայց եթե ինքը հասավ, չեմ ասում 100% մտքի մաքրության, այլ հարաբերական հաղթանակի մտքում, խորհուրդների պայքարում, ինքը կարողանում է սրտի ազատություն ձեռք բերել, մարմինը դե բնականաբար արդեն հեռու պետք է պահի մեղքից, շատ կարևոր է մտքի մաքրություն, շատ կարևոր է, ուրեմն պետք է աշխատենք այդ մտքի մաքրության համար, Սուրբ գիրքը ընթերցենք, աղոթել սովորենք, որտեղ գիտես, երբ որ մարդու միտքը զբաղված է լինում աղոթքներով, ինքը արագ տեսնում է չար խորհուրդների մուտքը, բայց երբ որ մարդու միտքը զբաղված չի լինում աղոթքներով, այլ Կիկոսի մահն է լացում, Կիկոս ջան, այսինքն միտքը սրտի հետ ընկել է տխրության, տվայտության մեջ, հուսահատության մեջ, հիշել է ինչ-որ մտքեր, խորհուրդներ, չարն էլ ասում է, ինչ լավ է, մի անգամից այդ Կիկոսի մահը չարի համար դառնում է հարձակման պատճառ, ինքը հենց մենք հուսահատվում ենք, չէ, դեռ ոնց որ գայլը արյան հոտի վրա է, չէ, գիտեք շատ հեռվից է գայլը արյան հոտը առնում, թանպես գիշատիչները արյան հոտը շատ հեռվից են առնում, քանի կիլոմետր կարող են գալ արյան հոտի վրա հասնել, ճիշտ էսպես էլ չարը գիտեք երբ է մեզ վրա հարձակվում, երբ որ մենք հուսահատվում ենք, այսինքն իրա խոցելու, թիրախը խոցելու
հավանականությունը մեր հուսահատությունը։ Ինքը հերվից առնում հուսահատության հոտը։ Մի անգամից զգում դու տխրել ես, հա՞, դու կոսի մահն ես լացում, ես կելքը կոսի բարեկամներից եմ, ու հարցակում եմ ես վրա։ Ես էլ եմ գիկոսի մահը լացում, մար իրար հետ լացեքը, այսպես, հասկացաք, որ մենք ոչ մի դեպքում հուսահատություն չպետք թողնենք մեր մեջ, մեր մտքի մեջ, մեռնենք էլ չարին չպետք հանձնվենք, մեռնում ենք, մեղքի դեմ պատերազմում կմեռնենք, Քրիստոսով հարություն կառնենք, այսինքն մենք երբեք մեզ թույլ չպետք թույլ չպետի ցույց տանք չարի առջև, մենք պետք միշտ ուժեղ ենք, ինչ գործն ես դրել, ես Քրիստոսի ծառայել եմ, ինչ եմ մտածում, ինչ չեմ մտածում, քեզ ինչ, լավ եմ անում, մտածում եմ, չեմ մտածում Քրիստոսի համար, դու ինչ ես մտնում իմ ու Քրիստոսի միջև, ետ իսացի, մացակ, այսինքն մենք գիկոսի մահը չպետի լացենք, մենք արյուն հուսահատություն չպետի ունենք, որտև այդ արյուն հուսահատությունը չարի հոտառությունը գրգռում է, ասում է, արյուն կստեղ գնա, այսինքն կոսի մահնա, հուսահատությունը ու հարցակում է միջապես, ուրեմն այս միջոցներով, եթե մենք ուզում ենք, կարող ենք միտքը սանձել, հաղթահարել, և դա մի օրվա գործ չի, դա երկար տարիների մտավոր մարզանքի արդյունքում ձեռք բերված աղոթքի և ամենակարևորը հոնարության հետ ադակապված։ Հոնար մարդը կարողանում է իր մտքերը ամբողջական պահել, հրապարտ մարդը միանգամից այթակում է։